Ջան, այսօր մենք խաղում ենք Minecraft Vigivania, որոշեցի, որ նորը սկսեմ։ Հեն անդեղ քարեր կամ մեկ է ուգլը։ Ուգլը ինձ շատ պետք կգա ինձ։ Իմ հետ է իմ փոքր եղբայրը Ալեքսը։ Ալեքս, բարևի։ Բարև եմ։ Իրանջ։ Ժողովուրդ ջան, հսա ասենք գնանք։ Հակ ու բարև եմ։ Այդ իրանն է ասա։ Այսի լիկը կարող է մարդն այ, բայց դժվար։ Ժողովուրդ ջան, հավաքեցիք 5 լայք, դա իմ համար բավականին շատ է։ Շատ շնորհակալ եմ, որ այդքան լայք եք հավաքել։ Այսի միջով կանդեմ։ Google-ը պետք է հավաքեն, ժողովուրդ ջան։ Նկանեք, դենամ չտեղ ես։ Գրել եք այն ինքնաց դեր դնենք սպավը։ Spawn point. K I L L I L. Նա չիլի նում խիարը ժողովուրդ։ Ինչով է վատ էս իսկական։ Ինչս հա վատ, նա բայց դե ժողովուրդ ջան, այդքան է վատը չի։ Հազիվ քեզ խաղում։ Craft-ով Alex-ի վիդեո էլի։ Կամ քեզ այսին կարամ նոր։ Հակնում հետ ես խաղում։ Ոչ մեկ էսի մենակով ես խաղում։ Ժողովուրդ ջան, հա լայքերը չմոռանաք դնել։ Հակնում հետ ես խաղում։ Անպայման բաժանորդագրվեք։ Հա հակնում հետ ես խոսում։ Վիդեո եմ նկարում։ Ժողովուրդ ջան, անպայման լայքերը դրեք, բաժանորդագրվեք Ալիքին։ Ժողովուրդ, հսա նայ Ալեքս։ Էսի դու Minecraft-ի ուստուղա չգիտես։ Այ, պաստոն 0 որ քանդում ենք չեն գնում։ Դե լավ, հեսա գնանք։ Դա էսի Minecraft-ը։ Սրանով տարբեր էսի մի հատ խաղա։ Էսի մի հատ խաղա, որը շատ լավ խաղա։ Հա քիչ ջատ մտի։ Որ հեսա կերկա սարքեմ, կերկա ու մենք կարամ են Google-ը քանդեմ։ Սայսի սարքեմ, մի հատ քար քանդեմ։ Հա։ Հետո քարից կերկով են իրանք քանդեմ։ Ենի յանք հանդի։ Հակարդ բուն էս քանդ էս մի հատ բաներ էս բունց։ Հակարդ ճար էս քանդ էս բունց ակս։ Հակ։ Հակ։ Շող ճանս չիլնո որ։ Վայք։ Վայ երես էլ ինձ պոկոս։ Ջան, ոնց ջոգիմ ստուս թռանք։ Մա յուղ դիրքեն, ոնց էին սարքում։ Արա, պետք է վերստակ սարքեմ աշկիս։ Հա, պետք է ոնց։ Արա, հա, վերստակ մոռացել էի։ Ու ժող քան դենք էսի, վերստակ գտում ես։ Պետք գա ու հելանք ստեղ էր չէ ու գլուր էր կորցրին ճող կորցրի մոգլի տեղը իսկում օրա հա հեսա ես ոնց եմ սուզում ես ինչ էր Ալեքս նա ես ինչ խաղա Այստեղ դնեմ ստեղ, ելնեմ ստեղ։ Ամիատը բան դիրախ հենի։ Ուֆ, ու գնա արդեն լինում է։ Ահա դայք։ Հիմա ստեղ։ Դե այսինքն կանդենք։ Ալեքս, այս ժողովուրդ ջան, մի վարկանամ ստոպ տամ ու միանամ։ Մի վարկան։ Լավ ժողովուրդ ջան, հեսա քանդեցին դե Google-ը, այսքան վեշերա։ Հանեցինք էս 4 րոպեվա մեջ, արդեն 5։
Լավ, չմոռանաք լայքերը, անպայման դրեք ձեր կողմից լայք, տարածեք ալիքը նորա, ցտեսություն, հաջողություն!